Բարևներ ձեզ, մերսի որ միանում եք, այսպես մի քիչ ուրիշ ժամի եմ անում լայվ, ուղղակի նախ նայում եմ ես այլևս իրենց ընդդիմադիրներ չեմ անվանելու, ես անվանում եմ իրենց մեկ վարքյան, անվանում եմ իրենց հայրենիքի իսկապես պաշտպաններ, որովհետև այս պահին մենք բոլորս պետք է համախմբվենք պաշտպանելու մեր հայրենիքը եւ դրա համար մենք պետք է սահմանենք որն է լավ մեր հայրենիք արդյոք այն հայրենիքը որը մենք հասկանում ընկալում զգում ենք նույնն է այն անհեթեթության հետ որի մասին բարբաջում է գերագույն գլխավոր դասալիքը Որովհետև ես տեսնում եմ բոլորի մոտ տարակուսանք, ինքը ինչի է ասենց խոսում, այս կոմենտում, ես վաղուց եմ ասել ինքը ինչի է այդպես խոսում, բայց թե Լևոնի ծրագիրը, թե մյուսների ծրագիրը առհասարակ մեկ վարքյան, մեկ հատ այն մյուս էջիս էլ դնեմ ու այդպես կենտրոնանամ։ Voilà. Ես ուզում եմ կարդալ մի հետաքրքիր հոդված, որը երեք ուղարկեցին մի ուշադրություն, որպեսզի տեսնեմ, եւ ես ուզում եմ կիսվեմ դրա մասին բոլորիդ հետ, որպեսզի հասկանաք, թե ինչ է կատարվում եւ ինչու է տվյալ կենթանին, տվյալ դավաճանը, տվյալ դավադիրը Ցեղասպանը, որտեվ այն ինչ կատարվեց Արցախում 45 օր, դա ցեղասպանության բացման փուլն է, որը Թավշյա իշխանությունը, ես այլևս այդ տղաները եւ աղջիկները, ովքեր ազգային ժողով չեն եկել, եւ այն պաշտոնյաները, որոնք դեռևս հրաժարական չեն տվել, դուք բոլորը Թավշյա իշխանություն եք, դուք բոլորդ այս դավադրության մասնակից եք, որովհետեւ ես անդադ հարց էի տալիս, այդ Ձեզ ինչ են խոստացել, որ դուք այդքան արխային եք, չնայած վերլուծականներով միշտ հանդես եմ եկել եւ ասել եմ մոտավորապես ինչպիսին է ծրագիրը համեմատելով նաեւ Սիրիայի հետ, որովհետեւ Սիրիայում Թուրքիան իրագործում է իր որոշակի ծրագրերը դեռևս 98 թվականի Ադանայի համաձայնագրից սկսած եւ եթե Սիրիայի դեպքում հիմնականում ընդորում սուննիտական մեծ ազգաբնակչություն ունեցող Սիրիայի հանդեպ էր Էրդողանը դա իրականացրել, ապա նու ոչ միայն Էրդողանը, առհասարակ Թուրքիան նպատակ ունի դառնալ տարածաշրջանային չէ, ինքը ցանկանում է դառնալ միջազգային մեծ գեոքաղաքական ուժ եւ ամեն ինչ իրականացնում է այդ ուղղությամբ եւ բնականաբար եթե այն ինչ իրանք իրականացրել են Սիրիայում եւ աղ չեն քաշել վերցնում ենք Անդրկովկասի մասշտաբով, մենք տեսնում ենք, որ դա աղքաշելու էլ չէ, դա ուղղակի մի փռշտոցի հարց է։ Եվ ես ուզում եմ կրկին այդ զուգահեռներին անդրադառնալ, օգտագործելով հենց Նիկոլ Փաշինյանի կողմից գրված, ես զզվում եմ քո անունից այդ իմացի, դու իմ համար թուրք ես, դու փաշողլի ես, դու օպորտունիստ, սրիկա, կարճուղեղ, կարճամիտ, պատեհապաշտ կենթանի ես, որը իսկապես միակ ճիշտ բանը, որ ասել ես, որ գյուղաքաղաքականությունից ոչինչ չես հասկանում, դու պարզ փողոցային չարչի ես, ու նույնն է քո ամբողջ թիմը, ու եթե դուք բոլորդ այս ինչ որ պետքա կարդամ, դուք դրա կամա թե ակամա մասն եք դարձել, դուք բոլորդ այս դավադրության մեջ եք գտնվում, Դուք ներկայումս մեր հայրենիքի դեմ այս դավադրության մեջ եք գտնվում, որտեվ թշնամին Արցախում չի կանգնելու, թշնամին շարունակելու է եւ այս ամեն ինչը դեռ նոր է սկսում։ Ռուս-թուրքական ընկերություն, գործընկերություն որպես այդպեսին չկա, հատկապես ուզում եմ կոչ անել մեր սփյուռքահայ ընկերներին, բարեկամներին, որ դուք լսում եք ինձ, միգուցե թերևս առաջին անգամ եկամ ոչ, չգիտեմ, դա ոչ թե նրանից է, որ ես ռուսների կողմ եմ, կամ այս ինչի կողմ եմ, կամ այն ինչի դեմ եմ, ես ուզում եմ մեկ կուռ պետություն այն սահմանների մեջ, որոնք մենք ունենք մինչև չարաբաստիկ սեպտեմբերի 27-ը, եւ ես ուզում եմ ազգային անվտանգության ռազմավարական այնպիսի տեսլական, որը բոլորիս երաշխավորում է ճիշտ ռազմավարական զարգացման հերանեկար, այնպես, որ հայը չի բնաջնջվում։ Այսինքն մեր տնտեսական զարգացման այդ տարածաշրջանում կայացման հիմնական
ուղղությունը այնպես պետք է տարվի, որ մեր հողում հայ մնա առհասարակ, որպեսզի մենք դա անվանենք Հայաստանի Հանրապետություն, որովհետև Թուրքիան իրականացնում է դե ֆակտո սահմանների փոփոխություն։ Այն ինչ որ ձեր կոկոլը որոճալով դե յուրեի տեսանկյունից, որոճալով առանց հասկանալու, որևէ կերպ այն բոլոր միջազգային իրավական նորմերով տրված արտոնությունները, որոնց անվերապահորեն հասցեատերն է թե Արցախի Հանրապետությունը եւ թե դեռևս Արևմտյան Հայաստանի հանդեպ պահանջատիրություն ունեցող Արևելյանն ու Հայաստանի Հանրապետությունը, դա նա իրականացնում է թուրքական դե ֆակտոյի տակ Հայաստանը մտցնելու համար։ Նա գարան մորթին վրան քաշած գայլա, շնագայլա, որտեվ նա երբեք չի ծառայել։ Ու ես սա ձեզ կհնչեցնեմ իր իսկ շուրթերից, մինչ այդ խնդրում եմ այս օրերին, բոլորս պետք է սատարենք հայրենիքին ի պաշտպանություն կանգնած ուժերին, չկան նախկիններ, նորեր, հներ, թավշաներ, չգիտեմ ինչ որ բարխտնի երազների մեջ մարիխուանայի տակնկացներ, կա Դավաճան Հայկ Մարությանի կերպար, որը պատերազմական գործողությունները ավարտվելուց հետո կամուֆլաժ հագած էլի ֆոտոսեսիայով է մեզ բոլորիս ինձայում, այն ժամանակ, երբ որ մեր տղաներին փրթում են թուրքական բեսպիլոտնիկները ինքննդեղ չկար, իսկ իրանք փրթում են, որտեղ խուճուճ անասունը բունկեր էր մտել, ու իրանց մասին երբեք չի կարելի որևէ կերպ խոսել, ու դուք ոչ թե շուռ եկեք ու ասեք, որ նման ստահակների մասին խոսողները պետք է հավասարակշռված բառերով արտահայտվեն, ես հավասարակշռելու խնդիր չունեմ, ես հարց եմ բարձրացնում, արդյոք ձեր ուղեղը ճիշտ հավասարակշռված վիճակում է, ու դուք կարողանում եք հայրենիքը տարանջատել դավաճաններից, դուք կարողանում եք դա անել, որովհետև եթե մենք այս փոքր ազգով դա այսօր չկարողանանք անել, մենք կորցնում ենք ամեն ինչ, մենք կորցնում ենք ամեն ինչ, այնպես որ ամեն ինչ, ամեն ոք պետք է ունենա ճիշտ անվանումը, դավաճանը պետք է կոչվի դավաճան, դավադիրը պետք է կոչվի դավադիր, դավադրի կատարած գործողությունները լրորեն, լրությամբ հետևող Պաշտպանության նախարարության, ԱԱԾ-ի, արտգործ նախարարության աշխատողները դուք դավադրության մասնակիցներ եք դառնում, ձեր լրությունը սպանում է մեր հայրենիքը, ես այսպես խոսում եմ, որովհետև դուք լռում եք, ոչ ձեր թավշյանը ունեցել ճիշտ ուղենիշեր, ինքը առհասարակ գունավոր հեղափոխությունները չեն ունենում իրականանալի որևէ իրականացված, իրագործված ուղենիշեր չեն ունենում, սա գեոքաղաքական գործիք է այլ պետությունների ձեռքում, եւ մեր դեպքում այդ պետությունների ռազմավարական շահը կարդինալ ուղղահայաց կերպով տարբերվում է այն ամենից, ինչը մենք կոչում ենք հայկական ինքնություն եւ հայոց պետականության պաշտպանություն Եվ այն ղեկավարներին, ում ձեզ աչքերին սևացրեն, դուք անուն անգամ չեք կարողանում լսել, դուք չեք հասկանում ինչի են արցախցի ղեկավարները նման ռազմավարություն անցկացրել, իրենց գործունեության ընթացքում տեղի ունեցած սոցիալ-տնտեսական անարդարացի որևէ էլեմենտների արդարացում ես չեմ հիմա ներկայացնում, ես ոչ մեկի պատվեր չեմ կատարում, ես ոչ մեկի իշխանության օրոք չեմ աշխատել եւ չեմ աշխատում, ես ոչ մեկի պաշտպանելու չունեմ, ես կպատմեմ այն քարտեզը, որը Արցախցին պատկերացրել է եւ ճիշտ է, որտեղ Արցախը դա Թուրքի դեմ կանգնած մեր դարպասն է։ Արցախցին այլ կերպ է ընկալում, հասկանում Թուրքին, քան Երևանի կաֆեներում ընկած պարտքով պիվա խմող փոքրիկ տղաներն ու աղջիկները, ովքեր վախկոտ շամպես իրանց բունկերում, երևի դուք բոլորդ ամերիկյան դեսպանատան բունկերում եք, իրանք հայրենիքը չեն հասկանում ինչ է։ Եվ բոլոր խնդիրներն էլ պետք է լուծվեն, բայց այն սահմաններում ֆիզիկական, աշխարհագրական եւ դա է այն մասնագիտությունը, որը կապահովի մեր հայեցի զարգացումը, որպեսզի մեր տարածաշրջանը մենք կարողանանք զարգանալ, մեզ պետք են սահմաններ, հասկանում եք, որպեսզի տունդ մաքրես ռեմոնտ անես, քեզ այդ տունն է պետք։ Հասկանում եք, որ այս հիմարը խարխլում է այդ տան պատերը։ Հիմա ես ձեզ կկարդամ իր մի հոդված,
2001 թվական մայիսի 23-ին գրված իրակնգա աննասուն թերթում ու սա Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագրով է գրված, որովհետև այս պլասկաստոպը այդքան ուղեղ չունի, ոչ էլ կնիկը։ Ու Լևոն Տեր-Պետրոսյանն ու Հակը այսօր որ դուք դուս եք գալիս այս եզությունները արտահայտում եք, ասում եք որ Նիկոլը այս արեց, այն արեց, դուք եք դրա հեղինակը, այն ցնորամտությունը, որ այս դասալիքի ուղեղումը Լևոն Տեր-Պետրոսյան քո գրիչով գրվել է իր ուղեղում։ Դու ես այս լացիրակի հեղինակը։ Դու ես եղել Արցախցի ղեկավարների դեմ աշխատող, Շուշիի ազատագրումը թույլ չտվող, Թուրքի հետ քիրվայություն անել քարոզող, Իսրայելի հետ դարպասներ բացել աշխատել քարոզող, թուրք մուսուլման եղբայրների գաղափարախոսություն կրող անասունների, գորշ գայլերի հետ նույնիսկ համագործակցողը դեմ Ռուսաստանի հանդեպ քո ատելությունը սարքել է մեզնից թրքական գործիք, ու այդ թրքական գործիքի անունը Նիկոլ Փաշինյան ու իր կնիկն է այսօր, քո Հակը դու ձեռովդ պետք է վերցնես ու բնաջնջես, իր կանոնադրությունը ոչ թե քո իմացած բնաջնջումը նկատի ունեմ, որ դու մեր սաղ հայերիս տարագիր ես սարքում, արդեն 3-4 սերունդ, քանի որ այս շունին տեր ունի, ես քեզ եմ դիմելու, որտեվ այս ինչ որ կարդում եմ, սա քո լացիրակությունն է, սա քո հանցավոր մտքերն են, 2001-ին է գրվել, այսօր դուք այդ տխմարի ճառը լսեցիք, դե հիմա լսեք 2001-ի գրվածը, Մեղրի հարցի մուտքը օրակարգ, եթե արտահայտվելու լինենք կենցաղային լեզվով, հայի չուզողության հետևանք է, միշտ հայն է մեղավոր, Լևոնանիկոլիզմի գաղափարախոսության մեջ, միշտ մեղավորը հայ է, ինչի դուք հայ չես անասում, որ սենց հոդված ես գրել, հայի չուզողությունը որն է, թուրք չեմ ուզում, հայի չուզողությունը, թե թուրքի սպանության, այսպես ցեղասպան կերպարն է, Հայը գիժայինքը չգիտի ում հետ է ուզում գործանի, ում հետ գործ չանի, առաջինից նախադասությունից, ավելի ճիշտ չուզողությունը պետության քաղաքականության հիմքում դնելու հետևանք, 2001-ին Քոչարյանին իշխանություն կորցրած և ցավոք սրտի չպատժված Լևոն Տեր-Պետրոսյանը 98-ից ի վեր 2001-ին գրում է այս միտքը, որ իրենց իր քանդած Հայաստանում իշխանության եկած Ռոբերտ Քոչարյանը, որը ինքը եկել է իշխանության, հիմա ով որ ուզում է ինձ վերագրի, որ ես ինչ որ մեկի պատվեր եմ կատարում, ուղեղներդ միացրեք ուրիշ ուղղությամբ, 2001-ին երկրում նախագահ է եղել Ռոբերտ Քոչարյանը, որը եկել է կառավարելու երկիր, որը ամբողջությամբ քանդել, փլուզել, ջարդել, սատկացրել, արտագաղթացրել, բնակչությունը 4.5 միլիոնից իջացրել է 3 միլիոնից մի քիչ ցածր Լևոն Տեր-Պետրոսյանը Ցեղասպան Լևոն Տեր-Պետրոսյանից հետո իշխանության եկած Արցախցուն, որ ազատագրել է հող, որը նաև տեղը տեղին դրել է Արցախի հիմնաքարը անկախության որպես անկախ պետության, ինքը ասում է իր հիմնաքարի իշխանության չուզողությունն է, իսկ Լևոնին ու Նիկոլինը ակազվեցը ուզողությունն է, ու ես այդ ուզողությունն եմ ուզում պատմեմ։ Չիզողությունը պետության քաղաքականության հիմքում դնելու հետևանք։ Թուրքերը գիտեն ինչ են ուզում, բա դու որտեղից գիտես թուրքը ինչ գիտի։ Թուրքը Օսմանյան կայսրություն է ուզում, ինքը միշտ է ուզել, 2001-ին էլ է ուզել։ Թուրքերը գիտեն ինչ են ուզում, նրանք ուզում են դուրս գալ կենտրոնական Ասիա։ Այս են պանթուրքիզմն է, որը Նիկոլը բարբաջում էր մի քանի օր առաջ, ինձնից սովորած լինելով հիբրիդային համաշխարհային պատերազմ արտահայտությունը, եւ որ ես ներկայացրեցի պանթուրքիզմի որակումը ՆԱՏՕ-ի տեսլականի շրջանակներում, որպես առաջիկա Չինաստանի դեմ իրենց արևին պատրաստվող պատերազմում, չինական բանակին հակակշռող ուժի ստեղծում։ Դա է հիմնական նպատակը, որ ոչ մի ԻԳԻԼ-ի դեմ, ոչ մի ՆԱՏՕ երբեք չի կռվել ու չի կռվելու, ոչ մի Բայդեն, ոչ մի Մակրոն, ոչ մի Չակրոն, ոչ մի Մակարոն, ոչ մի բան չի անելու։ Համար խոսքերն էլ է պետք գործից տարանջատել։ Ուրեմն Նիկոլը 2001-ին գրում է, որ թուրքը գիտի ինչ է ուզում, թուրքը ուզում է գնա կենտրոնական Ասիա։ Կոկոլն ու կնիկն էլ ասում են, օքեյ, ինչ կայֆ է։ Ահա։ Ու եթե հաշվի առնենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կենտրոնական Ասիայում հավակնություններ ունեցող որևէ այլ դաշնակից չունի, ստացվում է, որ իդեմս Թուրքիայի կենտրոնական Ասիայի ուզում դուրս գալ ԱՄՆ-ը։ Հայաստանը չգիտի, թե ինչ է ուզում։ No, Լևոն ջան, ոչ թե Հայաստանը չգիտի, Հայաստանը գիտի ինչ է ուզում,
Բայց դու չես ուզում, որ Հայաստանը ուզի այն ինչ որ ինքը ուզում է։ Ու քանի որ դու տենց կոդերով խոսող դավաճան ես, որովհետև եթե բաց խոսած քեզ կգյամեն, կգյուլեն։ Ես այս կոդերը կբացեմ։ Հայաստանը գիտի միայն, որ ամեն ինչ պետք է անի Թուրքիայի մուտքը կենտրոնական Ասիա խոչընդոտելու համար, որովհետև այդպես ձեռնտու է Ռուսաստանին։ Really? Միայն որովհետև դա ձեռնտու է Ռուսաստանին, այլ որովհետև դա մեզ փրկում է բնաջնջումից, թե քո մտքում ի սկզբանե չկա բնաջնջող թուրքի կերպար։ Քո խուճուճի կոկոլի ու մնացած հայ ազգի միջև տարբերությունը նա է, որ մեզ համար թուրքը բնաջնջող է, ինչպես նաև այսօր կիպրացիների, հույների, սերբերի, սիրիացիների, լիբանանցիների, իրաքցիների, քուրդերի, եզդիների, արամեացիների, դրուզների, ալավիտների, սիրիակ ուղղափառների համար, բոլորիս համար թուրքը բնաջնջող է։ Նույնիսկ Սաուդական Արաբիա եւ Էմիրատների համար թուրքը բնաջնջող է, բայց ոչ Լևոնի եւ Նիկոլի կնգա։ Միգուցե մի քիչ այտենց ձեր դեն կամ տեստ անեք դնեք, մի հատ այտենց թոք շոու կիսաբաց լուսամուտ սարքեք, տենեք դուք թուրք եք, որ թուրքի մեջ դուք բնաջնջողը չեք տեսնում։ Այսինքն մենք գիտենք, չէ՞, ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ թուրքը մեզ չբնաջնջի, չէ՞, այսինքն այդ նորմալ ցանկություն է, չէ՞։ Այսինքն դա ճուզողությունը ինչ է նշանակում։ Մենք չենք ուզում բնաջնջվել, դա նշանակում է հայ ճուզողություն։ Դու 90-ականներին մեզ մի ռեզ բնաջնջեցիր։ Այդ արցախցին իր երկիրը մի կերպ փրկեց, մազապուրծ արեց ադրբեջանցու ձեռքից, եկավ Հայաստանն էլ գերեզմանի վերածելու խոստումը տված Թանսուչիլերի ու Դեմիրելի հետ քոպես անասունը, որ գործարքի էր մտել ձեր ճիրաններից, ազատեց, լավ արեց, այդ ճուզողությունը, որովհետև այդպես ձեռնտու էր Ռուսաստանին ու նորերս մեր բարեկամը դարձած Չինաստանին։ Չինաստանը վատ բարեկամ է կյանք։ Այսինքն որ ձեր կոկոլիկ օրինակ Չինաստանին չի դիմել այս ընթացքում, որպեսի բեսպիլոտնիկներ ստանա, այդ տեխնոլոգիան այս տարի է մշակել Չինաստանը վերջապես, որ միաժամանակ է 48 հատ բեսպիլոտնիկա կրակում, որ մենք կարայինք դիմեինք, այսինքն այն ինչ որ ես ներկայացրել եմ ռազմավարական ուղղվածություն, օրիենտացիա, տանելով մեզ դեպի ՆԱՏՕ առանց զենք, առանց ոչի բան մայկատրուսի կլուբնիկայով, ինքը դիտավորյալ մեզ ուղղորդել է այս ծրագիրը իրականացնելով։ Որտեվ Չինաստանին ու Ռուսաստանին է ձեռնտու դրա համար ենք մենք Թուրքի դեմ դուս եկել։ Ոչ թե որ մեզ բնաջնջում ինչ պետք է ազատի, սենց է ինքը ներկայացնում։ Ու ԱՄՆ-ը մտածում է, եթե Հայաստանի Հանրապետությունը անտեսելով սեփական շահը իր ողջ տարածքը ծառայեցնում է Ռուսաստանին, ինչն է խանգարում, որ մի փոքր, չափազանց փոքր տարածք ծառայի ԱՄՆ-ի եւ Թուրքիայի շահերին։ Ո՞րն է այդ մի փոքր տարածքը, որը պետքա ծառայի ԱՄՆ-ի շահերին։ Ինչու է պետք ԱՄՆ-ի շահերին ծառայելուց հող կորցնել։ Այսինքն եթե ես Ռուսաստանի եւ Չինաստանի շահերի հետ համադրում եմ հայկական շահը այնպես, որ ես հող չեմ կորցնում, ստացվում է այդ վատը, քան եթե ԱՄՆ-ի շահերին ծառայելուց ես հող կորցնեմ, Լևոն Տեր-Պետրոսյան ու իր քթածակերում վերընկած քթի կեղտ, այն մի ծակում վերընկած խուճուճ, ես իրենց մասին սիրուն չեմ խոսալու, ես չեմ կարում սա, ես տենց նկարներով եմ ամեն ինչ տեսնում, այն մյուս ծակում վերընկած կոկոլ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ինչ էր գնում Բաքու Ջեյհան Թբիլիսի նավթամուղի մի հատված Հայաստանով անցկացնել այնպես, ձեր օրոք, չէ, 95-ին, Կլինտոն, Բլինտոն, այս են չեք ես խոստացել, Լևոն, երբ որ Բոլթոնին ընդունեցիր Հայաստանում 97 թվականին, երկրորդ անգամ դրանից հետո Բոլթոնը Հայաստան կարողացավ այցելել Կոկոլի 2018-ի եզություններից հետո, ու ինքը ասեց, վերջին անգամ սենց հանգիստ Երևանում իրան զգացել է, փառահեղ, 97 թվականին, դու այդ ինչ մի ղեկավար էիր, որ չկարողացար համոզելու ԱՄՆ-ին, որպեսի տարածաշրջանային ենթակառուցվածքներ կառուցող Ամերիկան, ինչ որ մի հատված, եթե նույնիսկ ոչ Հայաստանի տարածքով, ապա այն տարածքով Վրաստանում, որտեղ հայեր են ապրում, այդտեղով անցնի, որպես մեր անվտանգության երաշխիք, որպես իբրև
իսկապես խաղաղապահական, իսկապես մեր ֆիզիկական բնաջնջումից մեզ ազատելու ինչ որ մի երաշխիք, դրանից լավ երաշխիք չկա։ Ինչի է նորմալ, քո նման եզի համար էլ 2001-ին գրել, որ Ամերիկան որպեսի մեզ պաշտպանի, բան չի ուզում, մի պրոստը մի փոքր հող է ուզում։ Ոչինչ, որ Ամերիկան էլ իր շահերը համադրում է Թուրքիայի շահերի հետ։ Թուրքիան այսինքն, ինչու այդ Բաքու Թբիլիսի Ջեյհանը ոչ Հայաստանով գնաց, ոչ հայաբնակ տարածքներով Վրաստանի եւ այլն եւ այլն։ Որտեվ Թուրքիան իր ծառայության դիմաց, որտեվ ասում է իմ զորքն է գնում, իմ փողն է գնում, իմ չգիտեմ ինչը, ես ուզում եմ ստեղ հայ չապրի, ես ուզում եմ ստեղ քուրդ չապրի, ես ուզում եմ ստեղ եզդի չապրի, ստեղ ալավիտ չապրի, ու այս սաղ ազգերի անունները տալու եմ, որովհետև այս բոլոր ազգությունները ենթարկվել են ցեղասպանության վերջին 15 տարիների ընթացքում Թուրքիայի բոլոր կարգի, բոլոր որակի, բոլոր գույնի իշխանությունների կողմից։ Այսինքն նույնիսկ Էրդողան փոխվի, չփոխվի, Բայդենը գա, այն ինչը գնա, այն ինչը չգիտեմ ինչ, թուրքը մնում է թուրք։ Ու ասում եմ, մի ինչն է խանգարում, մի փոքր, չափազանց փոքր տարածք ծառայի ԱՄՆ-ի եւ Թուրքիայի շահերին։ Խանգարում այն, որ հայ չի ուզում հող անձնի, չի ուզում հող տա, անասուն։ Թուրքիան այդքան հող ունի, թող ինքը ինձ հող տա։ Այդ փոքր տարածքը մեղրին է, ու եթե այդ միջանցքի գաղափարն իրականանա, Հայաստանն այլևս չի կարող խանգարել Թուրքիային եւ ԱՄՆ-ին, քանի որ կդադարի աշխարհաքաղաքական գործոն լինել։ Ես ինչի պետք է դադարեմ աշխարհաքաղաքական գործոն լինելուց, անասուն։ Այսինքն դառնում ենք մի հատ պուճուրի գյուղ, մեղրին տալիս ենք Թուրքին։ Նիկոլի պատկերացմամբ այդ թուրքը շինարար խաղաղասեր եւ առաջադեմ թուրք է։ Իրողությունն այլ բան է ներկայացնում, որ այդ թուրքը գալիս է իգիլականների ջոկատներով, գալիս է շատ մեծ նկրտումներով, գալիս է Անդրկովկասից հյուսիսային Կովկաս մտնելու մեծ երազանքով։ Եվ տարածքում հայեր չպետք է լինեն, եթե լինեն հայեր, ապա պետք է դրանք իսլամացած հայեր լինեն, եւ չպետք է լինի Հայաստանի Հանրապետություն եւ չպետք է լինի Արցախի Հանրապետություն։ Այսինքն մենք մի փոքր կտոր հող չենք տալիս, չէ՞, կոկոլիկ։ Ու սենց հանգիստ 2001-ին գրել է կոկոլա։ Ուրեմն Հիմա Հայաստանը աշխարհաքաղաքական գործոն է ու լուրջ գործոն, նաև իր աշխարհագրական դիրքի շնորհիվ, նաև արցախցիների հող պահելու շնորհիվ, աշխարհագրական դիրքը չի միայն։ Բայց այսօր ուրիշի ծրագրերին խանգարող աշխարհաքաղաքական գործոն, ում ծրագրին է խանգարում Հայաստանը, ու ինչի չպետք է խանգարի։ Ինչի Հայաստանը աշխարհաքաղաքական գործոն լինելով չպետք է խանգարի Թուրքիայի ծրագրերին։ What is the problem with that? Հատկապես ԱՄՆ-ում բնակվող սփյուռքահայերիդ եմ կոչանում։ Ինչու Հայաստանը տարածաշրջանում իր շահերով ղեկավարվելով այնպես, որ մենք տարածք չկորցնենք, ինչու մենք չպետք է խանգարենք Թուրքիայի աշխարհաքաղաքական այս կամ այն խնդրին։ Ինչի պետք է Հայաստանը ծառայի ԱՄՆ-ին, այն էլ Թուրքիայի միջնորդությամբ։ ԱՄՆ-ը տարածաշրջանում իրականացնում է միջնորդավորված քաղաքականություն, որտեղ ինքը ուզում է Ռուսաստանի սրտին դանակ խփի։ Ինքը չի ուզում գա խաղաղ նորմալ ապրի ու մենք տնտեսապես զարգանանք որպես տարածաշրջան։ Նման բան ցանկացողը չի ասի փոքր երկրին, առանց այդ էլ փոքր երկրին, հանի այդ մի կտոր հողը ինձ տուր։ Այն մի կտոր հողը Լևոն Անասուն, որը Արցախյան առաջին պատերազմի ողջ ընթացքում միակ կյանքի գիծն է եղել, որով Հայաստանի Հանրապետությունում առասարակ մարդ է մնացել, որովհետև Իրանի ու Հայաստանի միջև եթե այդ պստիկ կապը չլներ, մենք սովամահությունից սատկելու էինք ուղղակի։ Դու այդ ով ես, որ մեր տեղը որոշեց, որ թուրքը լավն է։ Ու մենք որ ասում ենք թուրքը լավը չի, այդ նշանակում է մենք չուզողություն ենք անում։ Ով ես դու որոշես, մենք քեզ մերժել ենք, դու հրաժարական ես տվել, մենք քո հետ համաձայն չենք եղել։ Նիկոլը Լևոնի գրիչն է,
որը գրում է հայոց պատմությունը իշահ Թուրքիայի։ Եվ այն ամնի, որը 100 տարի է չի կարողանում մի պարզ բան անի։ Ամբողջ աշխարհում գորալով հանդերձ, որ իրենք մարդու իրավունքների եւ ազատությունների եւ անարդարությունների դեմ պայքարող, հասենց միակ ուժն են, բան չի կարող միակ ցեղասպանություն ճանաչի տեղը տեղին։ Ու դառնա մեր երաշխավորը, մեր կյանքի, մեր անվտանգ կյանքի երաշխավորը։ Ու դրա համար մեղավորը փոքր 3 միլիոնանոց Հայաստանը, հա? Իրա դեպիլ ժպիտ երեսին դրոշված աննասուն ԱՄՆ դեսպանով, որ ասում է դե մեղրին տվեք, ինչ կա որ։ Ու մեղրին հնարավոր չի տալ, եթե դու Արցախը չես տալիս։ Արցախը որ տալիս ես պրծնում է հայ կյանքը Արցախում։ Թուրքին լավ է դրանից իհարկե, բայց հային լավ չի։ Իհարկե ոչ ոք երբեք անվերապահ չի տրվում իր հարևանների ծրագրերի իրականացմանը, փորձում է դրանք համատեղել սեփական շահերի հետ։ Մեր դեպքում սակայն զավեշտն այն է, որ Թուրքիայի կենտրոնական Ասիա դուրս գալը մեր շահերին ոչնչով չի հակասում, այլ կրկնենք հակասում է Ռուսաստանի ու Չինաստանի շահերին, այսինքն քո չուզողությունը Ռուսաստանի եւ Չինաստանի դեմ թարգմանվում է որպես մեր շահերի ավտոմատ համընկնում Թուրքիայի հետ։ Թուրքիան մենակ 7 դար շարունակ ապացուցել է, որ մեզ բնաջնջել է ցանկանում։ 1. Երկրորդը, ինչ է նշանակում, որ Թուրքիայի կենտրոնական Ասիա դուրս գալը մեր շահերին ոչինչով չի հակասում, եթե մեր թիվ 1 շահը Արևմտյան Հայաստանի մեր ողջ հայրենիքի հանդեպ մեր իրավական պահանջատիրությունն է։ Եթե այդ պահանջատիրությունը ամբողջ միջազգային իրավական նորմատիվով համակարգված է որպես արդարացի պահանջ եւ ներկայացված է թե Կարսի եւ թե Մոսկվայի պայմանագրերով, այդ նույն Լոզանի պայմանագրով, այդ նույն Սևրը, որով այդ քո չգիտեմ մի հատ ուրիշ քթածակել կունենաս գլխիդ վրա, այդ քո Սորոսի ծուր անասունները ընկած քուչեքը ընկած այդ են քարոզում, իբր Սևրը։ Մենք չենք կարող ունենալ Թուրքիայի հետ համընկնող շահ, քանի դեռ կա հայկական հարց։ Այդ դու ով ես, որ որոշես, որ ոչ մի բան մեզ չի խանգարում։ Որտեվ եթե մենք ունենում ենք մեր Արևմտյան Հայաստանը, իսկ դա ռեալ ծրագիրը, այն Արևմտյան Հայաստանը, որի ցեղասպանության վերաբերյալ գլուխները դու ջնջել էր տալիս 90-ականների դասագրքերից եւ ջնջել էր տալիս քո Նիկոլա Պաշտ անասուն ԿՊ-ն 2.5 տարի շարունակ, հայ եկեղեցու պատմությունը, հայոց պատմությունը, որ չլինի ցեղասպանություն, ներկայացնելով թուրք ներողների, թուրքի հետ ապրողների, խաղաղ ապրողների, կարծես թե մենք չենք ուզում թուրքի հետ խաղաղ ապրենք, զորով ասում ենք արի մեր հետ կռվի։ Մենք ենք մեղավոր։ Ինչ է նշանակում Թուրքիայի կենտրոնական Ասիա դուրս գալը մեր շահերին ոչինչով չի հակասում։ Եթե այն տարածքը որտեղից ինքը ուզում է դուրս գա, հայկական է։ Այդ Կարսը որտեղից ինքը ուզում է երկաթգիծը կառուցի բերի հասցնի Բաքու, անասուն, հայկական է։ Ու այն եզ անասունը, ում համար հայկական չի դա, ինքը չպետք է դառնա երկրի ղեկավար։ Ինքը չպետք է լինի Հայաստանում որևէ քաղաքական օրակարգ զարգացնող դեմք։ Ինքը չպետք է ունենա կուսակցություն։ Բնաջնջման վտանգի տակ ապրող ազգը գոյատևման բնազդից այնքան պետք է անջատված ու զրկված լինի, որ թույլ տա, որ իր շարքերում սա լինի, 80 միլիոնի դիմաց կանգնած 3 միլիոնը անասուն, ոնց պետք է մտածի, իր տարածքը, որը թուրքը վախեցել է այսքան տարի զարգացնի, ամբողջ Արևմտյան Հայաստանը չի զարգացրել, չի կարողացել հսկայական ծրագրեր, պրոյեկտները միշտ տարիներով զարգացրել, մեկ 70-ականներին, մեկ 80-ականներին, հսկայական միլիոններ որ դնի, վախեցել ու չի զարգացրել, որովհետև գիտի, որ այդ հողը իրենը չէ։ Թուրքը գիտի, որ այդ հողը իրանը չի, դու դե գիտես, որ թուրքը գիտի, որ այդ հողը իրանը չի։ Դու գիտես, որ մենք գիտենք, որ այդ հողը մերն է, ու որ թուրքը, որ մտավ կենտրոնական Ասիայի մեղրին տալով, ես տալիս եմ ողջ Արևմտյան Հայաստանը։ Ու ձեր գլենդելներից, որ գոռում եք ես պլասկաստոպ հիվանդին ի օգուտ, դու քարտեզ նայած կաք։ Այս ամբողջ խապկանքը թուրքա բրիտանական անցած դարից,
որ չհաջողվեց իրականացնել, որովհետև ռուսը ցարիստ լինի, չգիտեմ, կոմունիստ լինի, դուք սաղը տնգացես եք փնովում, այն եք փնովում, թույլ չի տվել դա։ Ու կենտրոնական Ասիայում, Չինաստանը, Ռուսաստանը, Իրանը հացները խելքի հետ կերել գնացել են, իրանք ոչ մի բան չեն անելու, իրանք կենտրոնական Ասիայում ԱՄՆ գալիս է ինչ անի, ասենք լավ, դու էրատո ես, ոտերդ բացը պարկել ես Թուրքի առաջ, ամերիկացու առաջ, Չինաստանը, Ռուսաստանը, Իրանը էրատո են, իրանք էլ են ոտերները բացելու, 300 տարի եթե չեն բացել, այս դարում պտի բացեն, ձեզ ուրիշ ոնց բացատրենք, Սա Նիկոլի գրածն է, Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագրով գրածն է, սա ես չեմ ասում, ինքն է ասում, որ Թուրքից հայը պահանջ չունի, Թուրքի հետ հայի շահը համընկնում է, Оказывается, հայը ուզում է, որ Թուրքը մտնի կենտրոնական Ասիա, որտեղ դրանից վատը Չինաստանի, Ռուսաստանին, այդ դեպիլ, դու ով ես, որ չափես Ռուսաստանի, Չինաստանի վատը, Բայց 1.2 միլիարդ անոց Չինաստանը, նստելու է նաև ոնց է Թուրքը գալիս իրան հոշոտում, ու դու եզ չես արա, բայց 3 միլիոնին դեպի կենտրոնական Ասիա գնալուց հաստատ կհոշոտի։ Ու Չինաստանը չի գա պաշտպանելու, որ դու տենում որ դու եզ ես, դեբիլ ես, էրատո ես, դառը ոտերդ բացել ես, չի գալու ասի, արի քեզ պաշտպանեմ կուսությունը, դու ասում ես ինձ պետք չի։ Իդեպ, Մեղրի անջատման ծրագիրը իր բնույթով շատ է նման 1915 թվականի ցեղասպանության ծրագրին, դրդապատճառների առումով։ Նիկոլն է գրել։ Ցեղասպանությունը փոքրատառով։ Այն ժամանակ էլ հայերը, անտեսելով սեփական շահերը, ընկել էին անսահման ռուսասիրության չուզողության գիրկը։ Այսինքն, եթե կա զինված զինվոր, որը պաշտպանում է մշեցիներին, սասունցիներին, մյուսներին, որ թուրքից չբնաջնջվեն, կռվելով գնան նահանջի, որովհետև քո նման եզերը Ստամբուլում նստած երիտ թուրքերի համար սահմանադրություն են գրում։ Նշանակում է ռուսասերեն, իմ նախնիները ռուսասերեն, որ որոշել են զենքը չտան ոչ մի թուրքի, կռվեն ու դուրս գան զոմբիներով շրջապատված այդ միջավայրից, որովհետև հասկացել են, որ իրաց ցեղասպանելու են, բնաջնջեն։ 15 թվին Մեղրին հայկական էր, հայը պետք է Մեղրին տար, ինչ պետք է աներ, Թուրքի հետ համագործակցեր, դու ափսոսում ես, որ հայը Արյունարբու Սուլթան Համիդի հետո երիտ Թուրքի դեմ դուրս է եկել զենքով, դու ասում ես հայը դարել է, որտև ռուս է սիրում, ու եթե այդ զենքը ռուսն է տալիս, բայց ֆրանսիացին, անգլիացին, գերմանացին չի տալիս, գերմանացին զենքը տալիս է թուրքին, որ հայ սպանի, հայն է մեղավոր, որտեղից զենքը եկավ, այդ զենքով է պետք է կռվի, բա քո նման եզանասունները, բա որ վեր էին ընկած Եգիպտոսներում, վեր էին ընկած Ամերիկաներում այդ ժամանակ, ինչի մի հատ այդեն զենք մենք չէիք սարքում հայերին տայք, ասենք մենք մեր զենքը հայկական աղբյուրներից ենք բերել, այդ ոնց է հույնը 1821 թվականից պլանավորած, իրա հողն է ազատագրում, ու զենքն էլ է Իրանը, խելքն էլ է Իրանը, ամեն ինչն էլ Իրանը, իրա սաղ էլիտան, զենքը որ լցնում է իրա երկիր, բայց քո նման անասունը որոշում է, որ միակ լուծումը ոտերը Թուրքի առաջ բացելն ու պարկելն է ու հուսարն է, որ իրեն չեն բռնաբարի, մինչև մահ, որտև այդ է Թուրքը, 1915 թվականի ցեղասպանված հայերը ընկել էին չուզողության գիրկը։ Իսկ թե ինչ ստացվեց դրանից, գիտենք բոլորս, really, դու չգիտես ինչ բան է ցեղասպանությունը, որպես մարդկության դեմ գործված հանցագործություն։ Իմացող մարդը սենց բան չի գրի, կամ սա հենց այն թուրքական թեզն է։ Ցանկացած ցեղասպանությունը որպես հանցագործություն ուսումնասիրած մարդ 100% գիտի, որ ցեղասպանություն իրականացնողը,
օգտագործում է ցանկացած տար, որպեսի ներկայացնի, որ զոհն էր մեղավոր, որ ինքը եկավ իրան սպանելու։ Զոհը իրան այնպես պահեց, որ ինքը այլ ճար չուներ, բացի սպանելուց։ Դա թուրքական ճակերտավոր դիվանագիտության 100-ամյա թեզն է, որը քարոզվել է գումարով։ Գումար չվերցրած Եվրոպան համաձայն չէր այդ թեզի հետ, հետո երբ որ եվրոպական ամերիկյան համալսարանները սկսեցին թուրքական գումարներ վերցնել, այդ թեզը սկսեց շրջանառվել եւ առաջ տարվել։ Դա թուրքական հիմնական լոբիստական գիծն է։ Այսինքն մենք մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում, պարտավոր ենք օրենք անցկացնել հայոց ցեղասպանությունը հերքող նման ժխտող նման հոդվածագիրներին դատի տալ եւ նստեցնել, որտեւ սա ցեղասպանությունը հերքելու հիմնական թուրքական թեզերից է։ Սա գրվել է 2001 թվականի Հայաստանում Նիկոլի կողմից։ Հիմա դառնանք մեղրին։ Այն, որ մեղրին պետք է թուրքերին ու ԱՄՆ-ին, ուղղակի հոյակապ է, որովհետև այս դեպքում մեղրին սովորական տարածքից վերածվում է հաղթաթղթի։ Ու դա մեր հաղթաթուղթն է։ Ինձ համար անհասկանալի են տեսակետներն այն մասին, որ մեր հաղթաթուղթը մեր կրծքին սեղմած պետք է պահենք։ Դու դեբիլ ես։ Նման հաղթաթուղթը պահում են, որպեսզի օգտագործեն այն ժամանակ, երբ որ Արևմտյան Հայաստանը մերն է արդեն դարձել։ Այսինքն ամբողջ ազգը չունի այդ իմաստնությունը, ողջամտությունը, որ հասկանա, երբ է ճիշտ ժամանակը նման հաղթաթուղթ օգտագործելու, դու պետք է չամուռ լնես, որպեսզի քո իշխանության օրոք գրզոները դրզոներ են, որ հիմա հեղափոխության պահպանակների ձեռքը զենք են տալիս, որ հայի դեմ դուրս գան։ Դուք սաղդ, ինչ որ այդ մեղրի հաղթաթղթից ուզում եք դառնաք մեծ օլիգարխներ, գեղցի քուրդ ցեղապետներից չտարբերվող ու իրանք շատ ավելի մեծ գումարներ են սարքել, ավելի մեծ դավաճանությունների հողի վրա։ Դուք մեզ քրդացնում եք։ Սա մանկամիտ մոտեցում է։ Հայաստանի դիրքորոշումը այս հարցում մեկը պետք է լինի։ Եթե Թուրքիան կամ Ադրբեջանը ուզում են հաղորդակցվել մեղրիով, թող հաղորդակցվեն։ Թող օգտագործեն մեր տարածքը, թող օգտագործեն մեր երկաթուղին ու վճարեն դրա համար, ինչպես ընդունված է աշխարհում։ Թուրքը քեզ վճարելու է, որովհետև երկաթ գիծը 2 րոպեով մեղրիով անցնում է, դու դեբիլ ես, դու դուրակ ես, դու կրիծին ես, դու անասուն ես, եզ ես, դավաճան ես, հայվան ես։ Առանց Արևմտյան Հայաստանի հարցը, Կարս-Մոսկվա պայմանագրերի հարցը վերաքննելու, մենք չենք կարող նույնիսկ 1 սանտիմետր, 1 միլիմետր Թուրքի որևէ ոտք մեր երկիր թողնենք, ու դա ոչ մի գումարի դիմաց չի կարող իրականացվել, որովհետև Թուրքը գալիս է իգիլով։ Իգիլ, որին հովանավորում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, որովհետև այն ինչ որ դու ասում ես Թուրքը մտնի Կենտրոնական Ասիա ԱՄՆ-ի շահից է բխում, ԱՄՆ-ն էլ Թուրքիան էլ միջազգային իրավունքի նորմատիվ համակարգի տեսանկյունից չեն կարող դա իրականացնել իրենց պաշտոնական բանակների սապոգներով։ Դա ոչ լիգիտիմ բան է, Նիկոլ։ Գրավել մեկ այլ տարածաշրջան, ինքը ոչ լիգիտիմ բան է, այդ մի միջազգային նորմն էլ չի գիտես։ Դրա համար սնել, պահել, ծնել, մեծացրել են Ալ-Քայդա, իգիլ, չգիտեմ, են Թահրիր ալ-Շամ, են մնացած են, որ երեք Շուշիում նամազ էր կարդում։ Իրանց ստեղծածն է, իրանք երբ որ ասում են գնանք Կենտրոնական Ասիա, իրանք դա նկատի ունեն։ Երբ որ դու ես ասում Կենտրոնական Ասիա գնա Թուրքը, դու Գրզոն, Լևոնը, Գրզոյի պուճուր գրզոյիկները, իրանք պատկերացնում են, որ Թուրքը մեղրիով անցնելուց, իրանց դանյա տալու։ Իրանք այդ դանից ինչ որ տենց տնտեսական եսիմ ինչ են սարքելու։ Դրախտ։ Այ ոնց վրացիք։ Վրացին ունի հողային պահանջատիրություն Թուրքիայից։ Հայը ունի։ Տազիկը ունի, չունի, հայը ունի։
ինքնիությունը վրացու տազիկի հետ ինչ կապ ունի։ Սրա համար է Նիկոլ, ընդեղ Արմեն Սարգսյան, այդ Ախուրյանի կամուրջ ճամփա, որ կառուցել եք թուրքերի ադրբեջանցիների հետ գաղտնի էմիսարական հանդիպումներ, ինչպես շատ հատուկ է Տրամպի վարչակազմի ժամանակ նման գործողություններին։ Բա իգիլի հաշվարկը չեք արել, մեղրիով իգիլ անցնելու։ Դուք ասում եք չէ իգիլ չի։ Բաշար ալ-Ասադն էլ էր ասում իգիլ չկա։ Ադանայի համաձայնագրով 98 թվականին, երբ որ Թուրքիան եւ Սիրիան Այ այս քո խայտարակ թուղթը ոնց որ հիմա ուզում ես գնաս ստորագրես, կյանքդ երկարացնում ես, իրանք ստորագրեցին։ Ես քեզ ասեմ նույնիսկ մի 9 տարի, где-то, չէ, 9, հա։ Где-то մի 9 տարի իրենք ստեղծել էին հատուկ տնտեսական առևտրային գոտի, ազատ առևտրային գոտի, երկու երկրների միջև սահմանի վրա։ Այնտեղ կառուցել էին մեծ առևտրային կենտրոններ, մեծաքանակ առևտրի Սուննիտական երկիր, okay, սուննի են, Բաշար Ասադը կինը Եվ առանց վիզա պահանջվելու Սիրիայից եւ Թուրքիայից կարող են քաղաքացիներ գալ, այդ ազատ առևտրային գոտում առևտուր անել։ Հետո այդ նույն ազատ առևտրային գոտում Թուրքը դրեց ռազմական հրամանատարական կենտրոն։ Խաղապահներ չեն կոչվում իրանք։ Այնտեղից ինքը սկսեց կոորդինացնել իգիլականների։ Այս հաշվարկը արել եք, որտեվ եթե դու սա անում ես ռուսի դեմ, ռուսը ռազմաբազան փակելու է գնա, ուզում է ամերիկյան դեսպանատունը Երևանի քաղաքի կեսը վերցնի, ինքը գործոն չի լինելու, որ թուրքը քեզ չխփի։ Ոնց որ Ամերիկայի Եքիա Բաբաթին մեծ դեսպանատունը Բաղդադում գործոն չի, որպեսի իրաքցիները չմահանան հենց նույն Բաղդադում, այնպես էլ Հայաստանում ինքը չի կարա այդ գործոնը լինի։ Իրանք պրոստը նստելու են իրանց դեսպանատանը, խմեն պիվա, ուտեն պոպկորն ու հեռուստացույցով նայեն, ոնց են Թուրքիա աբեկիչները բնաջնջում ընդամենը 3 միլիոն հայի։ Հետո սիրուն գրքեր կգրեն դրա մասին, հետո այն հայերը, ովքեր ինչ որ միջոցով կկարողանան Այնտեղ չգիտեմ, ինքնատիրի տոմս, ինչ որ մի ճամփա գտնել, Սիրիայի դեպքում այդ ռեզինի նավակներն են, որոնք լողում են դեպի Հունաստանի ափեր, քանի մենք պլաժում, չգիտեմ, օգոստոսին պարկած ենք լինում։ Այդ հայերին իրանք ասեն, օй, արի ես քեզ որպես փախստական տանեմ ԱՄՆ եւ Կանադա եւ քեզ տիրություն անեմ։ Ինչպես որ հիմա կան նոր գաղթած, փախստական դարձած սիրիահայեր Կանադայում։ Իրանց նույնիսկ փախուստի գինը ԱՄՆ չի վճարում, այսինքն դու պետք է ինչ-որ մի բան ունենաս, որ դու կարողանաս գոնե տոմս առնես, քեզ ոչ մեկ չի փրկում, կամ մնում ես սատկում ես, կամ ինչ-որ փող, կամ բան, ընդ որում այդ նույն իգիլականներից, կարասը տենց ոնց որ ստեղ է կատարվում, հայերի, ոչ հայերի դեպքում, նրանք ովքեր ուզում են փրկվեն, ազատվեն, դառնում են այդ human trafficking-ը կոչվում, չէ, մարդկանց վաճառքի, որ նույն իգիլը դրանից փող է սարքում։ Իգիլը ասում է, ես քեզ պարտքով փող կտամ, դու կգաղթես Հունաստան, բայց պասպորտը իմ մոտ կպահեմ, ես այնտեղ մարդ կունենամ, ինչ քեզ ասեմ, այդ էլ անելու ես, Հունաստանում կամ Եվրոպայի այլ քաղաքում, դու որպես գաղթական, փախստական աշխատելիս, գումարը գալու ես ինձ տաս։ Այսինքն, սենց գրչակությամբ հայկական ժամանակում չի պայմանավորվում, թե ինչ է լինում տարածաշրջանում, երբ Թուրքա գալիս այնպիսի երկիր, որը հողային մեծ պահանջատիրություն ունի Թուրքիայից։ Այսինքն Լևոնն էլ դու էլ Թուրքի գործակալ եք, որը թուրքական այս ծրագիրն է իրականացնում հայի բնաջնջման։ Պարզ է հիմա։ Քո իսկ բառերով եմ կարդում։ Ուրեմն, ի դեպ, Թուրքիան Նախիջևանի հետ երկաթուղային կապ չունի, Նախիջևան հասնելու համար թուրքերը ստիպված կլինեն օգտագործել մեր երկաթուղին։ Գյումրի Երևան երազղ գծում ու վճարել դրա համար։ Նիկոլ ջան, այս 2001-ին գրածդ, յախք այդ ջանը հետ եմ վերցնում։ Դու գիտես ոնց է տոչ-ֆտոչ համընկնում փետրվար ամսին Էրդողանի մատուցած ճառի հետ Բաքվում։ Ինքը որ ասեց ինքը չունի երկաթուղային կապ Նախիջևանի հետ, եւ դրա պատճառով Ադրբեջանի Թուրքիայի միջև առևտրային շրջանառությունը կազմում է տարեկան 3 միլիարդ դոլար, 2.5-ից 3 միլիարդ դոլար։ Սակայն եթե լիներ նման երկաթգիծ, այդ շրջանառությունը
առևտրային կկազմեր ընդհանուր արժեքով 15 միլիարդ դոլար տարեկան։ Այն 15 միլիարդը, որը շրջանառվում է որպես քո ու Արայիկի կողմից Արցախ-Հայաստան ծախած ծրագրի գումար։ Այսինքն մի տարվա իր շահի չափով Թուրքիան ձեզ երկուսի տառել է։ Ու մենք ոչ թե փոքր շատ փոքր հող ենք տալիս, մենք ամբողջ Արցախն ենք տալիս, Սյունիքը Զանգեզուրն է թող հերթ կանգնեն։ Որտեվ թուրքը ռազմավարությամբ է մտածում։ Այդ ճանապարհի երկու կողմից, ցանկացած նավթամուղի, գազամուղի երկու կողմից պետք է ապրեն թրքամետ հասարակություններ։ Նույնիսկ Սիրիայի արաբ սուննին իր համար վտանգ է։ Դրա համար ինքը այդ նավթով գազով լեցուն Սիրիայի հյուսիս-արևելքը լցնում է թուրքոմաններով, այսինքն ինքը դե ֆակտո փոխում է դեմոգրաֆիան։ Իսկ Վրաստանի հայաբնակ շրջաններով Բաքու, Թբիլիսի, Ջեյհանը չի անցել, որտեվ նա կրկին ասում էր, որ ստեղ հայեր են։ Ու Շևարդնաձեն, Սաակաշվիլին առաջարկում են այնպիսի թեզ, որպեսի հայերին այնտեղից կամաց հեռացնեն եւ բերեն այնտեղ վերաբնակեցնելու մասխետի թուրքեր, որոնք իրենց ասելով Ստալինի ժամանակներից ակսորվել են կենտրոնական Ասիա եւ իրենց պետք է վերադարձնել մայր հայրենիք։ Հետո տեսան, որ դա շատ երկար է տևելու, իսկ տրուբապրավոդը շատ արագ է պետք, իրանք որոշեցին անենց կառուցեն, որ երկու կողմից ոչ մի հայ քրիստոնյա առհասարակ չլինի, այնտեղ պետքա թուրք ապրի։ Այսինքն երկաթգիծ, ճանապարհ, նավթամուղ, գազամուղ Թուրքիայի կողմից դիտարկվում է որպես ազգային անվտանգության, իր ազգային անվտանգության ռազմավարական կարևոր ստրատեգիական օբյեկտ, որի թիվ 1 պաշտպանությունը պարփակվում է այդ ենթակառուցվածքի երկու կողմից թրքամետ, թրքախոս, թրքացված ազգաբնակչություն պահելով։ Դու այս բանը չեր հասկանում, դու եղել ես երկրի լիդեր Լևոն, ու դու սա չես հասկացել, թե քո երկիրը Թուրքիան է, կոկոլիկ դու սա չես հասկացել, քո ամբողջ ածն, քո քյարաուզնոցը, քո թավշյա անասունները, ովքեր տրանսգենդերներով ու թուրքերով էին, թուրքներելով էին մեզ ցած ինտերթեյն անում։ Ձեզնից ոչ մեկ չէր տեղեկացվել Սոֆի Հովսեփյան, չէր տեղեկացվել թուրքը ոնց է ռազմավարությունը իրականացնում։ Պաշտպանության նախարարություն չեք տեղեկացվել այս ծրագրով, ձեզ էլ են խոստացել ֆանտիկիսա շմանտիկը մի։ Չեք ամաչում արա, ագնը չեք ամաչում արա։ Ջանդամ Սերժ Սարգսյան չեք սիրում, այն ինչին չեք սիրում, արա դուք ես եք սիրում։ Շմոտկայեր պետք, էժան շմոտկայեր պետք արա։ Ծամոն եք ուզում թուրքական ծամեք։ Այդ ծամելուց հետո ձեր բերանից եթե սաղ եք մնացել, թուրքերեն բարեր են հնչելու։ Գյումրի Երևան երազղ գծում վճարել դրա համար։ Սա են ամառը։ Արմեն Սարգսյանը, որ գնացել է, ես գիտեմ, որ տան պրիմոյ իֆիր սպլոշի դիցավը տանեմ, բայց ես պետք է դնեմ, խնդրում եմ ես լայվը տարածեք ու խոսեք ու ես իրա գրացնա, մենք հայրենիք են կորցնում, սա իր բարերն են, ուրեմն Գյումրիից Թուրքիա սահմանագծի վրա, կա մի գյուղ, որը կոչվում է Խարկով, այդ գյուղում ապրում է մի հատ տատիկ ընդամենը, այդ գյուղը այն տարածքն է, որտեղ դու պետք է ռուսական ռազմաբազայի հետ համաձայնեցված կամ սահմանապազորքի հետ համաձայնեցված անցաթուղթ ունենաս, որ մտնես այդ տարածք։ Թուրքական կողմից ձեր թավշի օրոք ճանապարհ է կառուցվել, եղել են գաղտնի հանդիպումներ Շիրակի ղեկավարության եւ Թուրքիայի համապատասխան ղեկավարության միջեւ, որպեսզի ճանապարհը կառուցվի։ Եվ այդ գյուղում այլևս պահանջված չի ռուսական սահմանապազորքից ստանալ անցաթուղթ, որպեսզի այնտեղ գտնվել։ Դա առաջիկա այսպես կոչված ազատ առևտրային գոտու կոնցեպտներից մեկն է։ Ու Արմեն Սարգսյանը Տավուշյան դեպքերի ու ներկայիս պատերազմի արանքը հասցրել էր գնալ այդ գյուղ։ Ու ներկայացնել իբր գնացել է այդ գյուղում նկարվի, այնտեղ միայնակ ապրող տատիկի հետ։ Դուք ինչ տարօրինակ երոնդոֆիլիա ունեք։ Դու Նիկոլը, ինչ որ տես տատիկներ, պապիկներ եք սիրում օգտագործել։ Արմեն Սարգսյան, դու կարող ես Լոնդոնում հետո գծված լնես, բայց այդ քո բացած ազատ առևտրային գոտին, ու դու Բաշարից ավելի լավ տղա չես, ու քո կնիկը, ու ձեր խուճուճը, ասմա Ալ-Ասադից ավելի լավ կնիկ չեք։
Եթե Էրդողանը իրանց մաման են բանից արել, ու ցանկացած Թուրքիա է անելու, բայց ձեզ են բանից անելը ինչքան է տևելու։ Սիրիան ինչ կորցրեց դրա դիմաց, Սիրիայի կեսը գնացած է, Հայաստանից կես չկա որ գնա, Հայաստանը պրոստը արդեն մի տոշ տարեմտյան են մեր Հայաստանից մնացած կեսի չապ անգամ չկա, ինքը այդ կեսից ցածր է, ինքը վերջին կտորն է, Թանսու Չիլերի ասած գերեզմանը, որտեղ իրանց պետքա թաղենք, մնացածին, ով որ սաղ է մնացել։ Տեսա քանի միլիոն դոլար է մեր բյուջեի համար, թող հաշվեն տնտեսագետները, այդ երկաթգծից ինքը բյուջեում փող է հաշվում։ Ես տնտեսագետ չունեմ հաշվելու, դեբիլ, բա ազգային անվտանգությունը, բա պաշտպանությունը ով պետք է իրականացնի, ռուսին ընդեղից պետք է դուրս անես, չէ՞ որ դա իրականանա։ Ով այդ պաշտպանությունը իրականացնելու, ՆԱՏՕ-ի զորքի տարածաշրջանային կոնտինգենտը ով է լինելու, Թուրքը։ Ես չեմ ուզում հաշվեմ բյուջեն։ Ես ուզում եմ հաշվեմ այն հայերի գլուխները, ովքեր գտնվում են բնաջնջման վտանգի տակ։ Այդ այն թիվ մեկը, փողը չի անասուն, փողը չի կյանքն է թանկ, կյանքը։ Չկա հայ, չկա հայկական հարց, չկա հայկական հարց, չկա Հայաստանի Հանրապետություն։ Վсё։ Ինչ փող։ Թուրքն է քեզ թողելու է, որ իրատված փողը հաշվես անասուն։ Պապուտ արտակնոցում քեզ էլ կնգանատը խեղտելու է սատկացնի, ծառայությունները կատարելուց հետո։ Այսինքն կոմունիկացիաների բացման գաղափարը այնքան էլ վատը չէ, այսինքն դու դեբիլ ես, կամ թուրք ես, չնայած այդ երկուսի մեջ չկա տարբերություն։ Այլ բան, որ այդ գաղափարը հասանք իրա Աքիլեսյան գարշապարին, չի կարելի Աքիլեսի հետ քեզ պլասկաստոպ, դու չունես գարշապար, որտեղ պլասկաստոպ ես։ Այլ բան, որ այդ գաղափարը Քոչարյանի նմանների մասնակցությամբ դարձել է բոբո այս ազգի գլխին։ Հիմա այս Քոչարյանի նմանը, դուք հասկանում եք ինչ է անում, անձնավորում է հայկական գոյատևման ճիշտ կանխորոշիչները, բնազդները մեր մեջ, անձնավորում է մեկ լիդերի հետ։ Ասում եմ ինչ պետք է անենք, հուրի ջան, ասում եմ ոտքի պետք է կանգնեք, դուք որտեղ որ ապրում եք, ես ես ամերիկահայի կոմենտների են, մյուսների կոմենտների մեջ կարդում եմ, ձեր կուսակցություններին ոտքի անեք, մի հատ զոմբի մտածելակերպ չպետք է լինի։ 2 տարի հետ եմ ասում, այս են իրա բառերն են։ Թուրքի հետ մեզ խաղաղասիրություն ենք արոզում, 2 տարի է ես հետ եմ խոսում, էլ ինչ պետք է ասեմ ես, էլ ինչ պետք է անեմ, որ հասկանանք, հասկանալ է պետք, կարանք հասկանանք, please։ Սփյուռքը հայերի մոտ կարծում եմ Քոչարյան Սերժ Սարգսյանին գրում, արա դուք ինչ գիտեք ինչ են արել այդ մարդիկ, հողը ազատագրել, պահել են, ստրատեգիական կարևորության, դուք չեք մտածում, ինչի ոչ մեկ Լևոնից չի խոսում։ Որտև չենք թողել Լևոնը գնա, ու Ռոբերտ Քոչարյանի սխալը այն է, որ Լևոնի տիրոջ մեր են բանից չի արել։ Պետք է փակեր այդ օծերի բունը։ Ու պետք է Հայաստանում արգելվի ցեղասպանության հերքող որևէ նման թեզեր գրողներին պետք է բանտարկել։ Իսկ որևէ մեկը մտածել է, թե ինչ տեղի կունենա մեղրին հանձնելուց հետո։ Մի հատ լսեք այս պրազնիկը, այս մարիխուանա քաշած Տիգրան Ավինյան, ես դու անում, մարդասպաններ եք բոլորդ։ Բոլոր են 4500 ընկած տղեկի մարդասպանությունը ձեր ձեռքերի վրա է։ Պինոչետի թքած ասֆալտին կպած ծամոն վրովը թավիշը 1000 գլուխ քայլել է։ Լատիրակներ։ Ու դրա համար էր Դաշնակցությանը տարել Լևոնը ու բանտարկել, ու այսօր Նիկոլն է անում, որտև Դաշնակցությունն է պահանջատիրության տերը, ու Մարոխյանի գլուխն էլ էր իրան կերել, որտև չեն ուզում հայը ապրի, որտև թուրքի պրոյեկտ են։ Հենց այս հոդվածից հետո Քոչարյանը պետք է Նիկոլի վզից էլ քաշեր, Լևոնին էլ տաներ նստծներ պրծնենք այս ամեն ինչից։ Ամեն բիսետկա քշող Ռոբե, Սերժը, տո դուք ինչ եք արել արա։
90-ականներին բիսետկա եք քշում։ Այդ 7 շրջանները, որ վերցրել էին ու լավ էին արել, նրա համար էր, որ ձեր հետույքը այդ բիսետկայում անվտանգ նստած լինի, որ դուք բլոտ խաղաք, չաշխատեք ու ձեր վարդուշների հետ հելնեք գորակ դմդմփու։ Անմիջապես կհետևի Թուրքիա Նախիջևան երկաթուղու կառուցումը, ահա, քեզ էլ բացմանը կհրավիրեն, դեբիլ։ Ոնց որ Բաշար ու Ասմա Ալ-Ասադները գնացին մոլեր էին բացում Ադանայի վրա սահմանագծում, որից հետո Հայաստանն ընդհանրապես կվերածվի փակուղու, այսինքն ես էլ գիտես, որ Հայաստանը փակուղի է դառնում։ Իսկ քանի դեռ սա տեղի չի ունեցել, մեզ պատմական շանս է տրված դառնալ այս տարածաշրջանի սիրտը, արևմուտքի ու արևելքի հատման կետը, սրանից բխող բոլոր հետևանքներով, այսինքն մենք արևելք-արևմուտքի միջև կետ դառնալու համար պետք է հող տանք, ինչի այդ որտեղ է գրված, էտով է տենց բան ասել։ Ինչի Ամերիկան, երբ որ ուզում է Մեքսիկայի հետ ենթակառուցվածքային համակարգեր կազմակերպել, այդ նշանակում է ինքը ինչ չպետք է Կալիֆոռնիան կամ Տեխասը տա մեքսիկացիներին։ Ինչի է Ամերիկան միշտ տալիս տարածքային զիջումներ թուրքերին։ Ինչի պետք է Ղրիմը գնա Թուրքին։ Ինչի պետք է Աբխազիա, Աջարիա, մյուսները Օսեթիա, ինչի պետք է գնա Թուրքին։ Ինչի պետք է Մեղրին գնա Թուրքին։ Ինչի պետք է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը գնա Թուրքին։ Խի պետք է գնա Թուրքին, արա։ Ես խի պետք է հող տա, որ Ամերիկան իրան լավը զգա։ Դրանից լավ չի, ես բնաջնջվում եմ դրանից։ Այդ շանսը օգտագործելու համար պետք են հետևյալ պայմանները էլ ունի Աննասունը, կտրել ցանկացած ձեռք, որ կփորձի Մեղրին կամ Մեղրի վերահսկողությունը հանձնել ուրիշին, ուրիշը ով է Աննասուն։ Հյուսիս հարավ ճանապարհը, որ կառուցվել է, որ մենք Իրանի հետ ունենք ուղղակի կապ, ու դա տարածաշրջանում խաղաղության ապահովման թիվ 1 երաշխիքն է, ու մեզ դարձնում է աշխարհաքաղաքական գործոն իրականացնող, որը միակ այն գործոնն է, որի դիմաց դու արժանանում ես միջազգային հանրության հարգանքին, որը միակ գործոնն է, որի շնորհիվ քեզ հետ հաշվի են նստում, որովհետև դու եթե որևէ տեղ իրենց համար գլխացավ չես ստեղծում, դու այդ մեծ աշխարհաքաղաքական սեղանի շուրջ քննարկելիք ոչինչ չունես, վասալներին, ծառաներին, ստրուկներին ոչ ոք չի բերում էլիտայի շուրջ սեղանին։ Հասկանում ես։ Այ դու ոնց նպաբիգուշկղ ոնց ես Լևոնի շան բուտկում վերընկած եղել։ Հայաստանը շան բուտկա չի քո Ամերիկայի Թուրքիայի համար, Անասուն։ Ես ուզում եմ աշխարհաքաղաքական գործոն լինել։ Ես ուզում եմ ջղայնացնել, թույլ չտալ ԱՄՆ-ին Իրանի վրա գախփի այնքանով, ինչքանով ինքը չի ճանաչում Արցախի հանրապետությունը որպես անկախ պետություն, 7 շրջաններն էլ հետը հարավային սահմանով Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիս-արևմտյան սահմանի հետ։ Ես ուզում եմ գլխացավ պատճառել ԱՄՆ-ին։ Ես ուզում եմ գլխացավ պատճառել այն ԱՄՆ-ին, որ 100 տարի չի ճանաչում իմ ցեղասպանությունը։ Այն ԱՄՆ-ին, որը չի ստեղծում որևէ նախապայման իմ արևմտյան Հայաստանը վերադարձնելու իմ պահանջատիրությունը միջազգային դատարանով իրավականացնելու համար։ Ես ուզում եմ գլխացավ դառնալ բրիտանական թագի համար։ Դու ինձ հարցրել ես, որ ասում ես, որ չես ուզում գլխացավը լնես։ Եթե իմ քրիստոնեական առաքելությունը դա է, որպես հայոց աշխարհ, որ այստեղ է հատվում քաղաքակրթությունը եւ չպետք է այստեղ քրիստոնեությունը գլխատվի ու խաչին բարձրացվի։ Դու ով ես մեր տեղը փոխես որոշես։ Ով ես դու։ Այս սողուն սատանա։ Դու ել քո դրախտիդ խնձորն էլ, առեք դուք երկուսդ էլ Լևոնն էլ, դու էլ կնանիքով հետ նստեք այդ խնձորը կերեք։ Մեջի ցիանիդն էլ հետը, սատկեք։ Բայց հայ անունից չխոսեք։ Պետք է կտրենք այն ձեռքը, որը Մեղրին տալիս է ուրիշովը, մենք ենք վերահսկում։ Այսինքն դու Թուրքի համար երկաթ գիծը կկառուցես, ընդեղից բյուջեին փող կհաշվես, քո արևին։ Բայց ես Իրանից Ռուսաստան կյանքի գիծ ապահովելով ընդեղից փող չեմ ստանալու։ Ես ընդեղից փող չեմ ստանալու, դու ջղայնիկների տիրոշ մեր արա, խուճուճի տիրու մերը զոմբիներ սատկեք, լսեք սատկեք, թուրքի հարճեր, թուրքի բարդելի ապրանքներ, սաղը տերատո եք ոտերներդ բացած, էս են իրանք, ոչ է բանի տեղ դրեք։ Ֆեյք է քշում, Նիկոլը մենակ ֆեյք կարա քշի, իգիլը կգա, այդ ժամանակ կհասկանաք։ Ձեզ չտվա, իգիլը Արցախ է եկել, ու դուք այտենց ուրախանում եք։
Ձեզ չթվա, որ այդ իգիլը ձեզ չի հասնելու իր արած պրոյեկտով։ Այդ ինչի պետք է Ռուսաստանից Իրան, ճանապարհով մեր կառուցած պրոյեկտներով եւ նավթամուղով Իրանից։ Այդ խի մենք չպետք է լավ ապրենք։ Ինչն է մեզ խանգարում։ Գիտակցել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեր հարևաններն են ու նրանց այդ հարաբերությունների բարելավումը կենսական հարց է։ Ես եմ չարելավում այդ հարաբերությունները, թե Թուրքիան ու Ադրբեջանն են չարելավում։ Այդ որ նենց եք տարել պատերազմը, որ մենք պարտվենք ու այդ հարավից կտրվենք ու Թուրքը գահասնի մեղրի։ Այդ արձրունը դու ինչ երեսով ես հիմա вообще ման գալիս, դու որտեղ ես, որ գրողու ծակում ես։ Ասելով որ մեր բանակը կռվող չի։ Այդ իգիլը էրատոին էլ է հասնելու, սաղին հասնելու է։ Հայաստանը Թուրքիայի համար ճանապարհ է դեպի կենտրոնական Ասիա։ Թուրքիան Հայաստանի համար ելք է դեպի Եվրոպա։ Ասենք ճիշտ ղեկավարը Վրաստանին կասի մի փոքր հողը կտաս, կբացես ճանապարհ դեպի ծով, ծովով կմտնի Եվրոպա, արժանապատվություն ունեցողը ոչ թե էրատոն։ Ինքը ծովով դուրս կգա Եվրոպա։ Ու դրանով է զբաղվելուց եղել թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը։ Այս դրա համար դու քո աշխարհաքաղաքական գործոն լինելը չպետք է դադարեցնես։ Ու չես կարող կենտրոնական Ասիա ճանապարհ բացելով դառնաս աշխարհաքաղաքական գործոն, ընդ որում կենտրոնական Ասիայի ճանապարհի վրա 1.2 միլիարդ թանոց Չինաստանը թաթը դրելով ոչ միտեղ չի գնում։ Դրակոնը ոչ միտեղ չի գնում, կոկոլ։ Դու հիմա Թուրքիայի հետ գնալու ես Չինաստանի դեմ կռիվանես, այ պլասկաստով հայվան։ Ադրբեջանը Հայաստանի համար ելք է դեպի կենտրոնական Ասիա։ Ինչ շատ կարևոր է կենտրոնական Ասիան անպայման Ադրբեջանով հասնել։ Իրանով չենք կարում։ Այս թուրքական թեզը, որ հոդված է գրել 2001-ին, տեսնող չի եղել ԱԱԾ-ում։ Բայց ոչ մեկ լրջորեն երևի չի վերաբերվել, չէ՞։ Եվ վերջապես, Հայաստանը Ադրբեջանի համար ելք է դեպի Թուրքիա, այսպիսով նաև Եվրոպա։ Մեզ ինչ Ադրբեջանը ուրա ուզում գնան ասում, ենք ուզում ենք Ադրբեջան չլնի, լիգիցին պահանջը։ Այն որ դու ասում էիր, պատերազմից մի օր առաջ Պետրոսի մոտ, որ յանım թե ձայնագրել էր, հետո չկար այդ ձայնագրությունը, ինչ որ տենց կտորներ էր դրել Էսյան։ Այդտեղ էր, չէ, որ ասում էր դու անենց բաներ գիտես Ադրբեջանի մասին, որ հենց հերնես ասես, այդ երկիրը ներսից փլուզվելու է։ Դու գիտես, որ դու դա չանելով արդեն պետական դավաճան ես, որովհետև քեզ ապօրինաբար այսքան տարի շրջափակման մեջ պահող պետությունը, հայերին բնաջնջման վտանգի տակ պահող պետությունը, դա թշնամի պետություն է։ Եթե դու ունես միջոց քո թշնամուն վնասազերծես նախքան իր կողմից քո վրա լայնամասշտաբ հարձակումը, հետո արծրունին դեմ տաս մեզ ու մենք ձեներս յանım թե կտրենք, որ դուք այս ամեն ինչը անենք, նշանակում է դու պետական դավաճան ես, դու չես արել, նշանակում է դու մեզ դավաճանել ես։ Մենք ունենք թշնամի, դու վրոդի համաձայնել ես, որ ինքը թշնամի է, չէ։ Դու չես սպասել, չէ, որպես պիլոտնիկներով կգան մեր տղեկին սենց կմորթեն, կփրթեն։ Դու արխային ես եղել։ Քեզ թվացել է տրիկ-տրակ ալնելու, մի երկու հատ տենց կրակ են բան, խուճուճնը դե բունկերից նավոճիկություն կանի, տվյալները թուրքերին կտա։ Ճիշտ հրամկազմին տոչիշնի վերացնել կտա։ Բոլոր այն զորավարները, ովքեր եւ հայկական բանակի սպաներ, գեներալներ, գնդապետներ, փոխգնդապետներ, ովքեր Ռուսաստանյան ՊՆ համակարգի հետ կապ ունեն, այսինքն իրենք հենց ռուսական անվտանգությունն էլ պահպանում են նաև մերի հետ միասին ուտեղ կա շահերի 100%-անոց համընկնում, իրանց տոչիչնի վերացրել եք, ձեզ թված այդ կանեք, հետո տենց կպրծնի այս պատմությունը, ոչ մեկ չի տեղահանվի, հա, Արայիկ Հարությունյանը լիքը անշարժ գույք կզարգացնի Արցախում, ոչ մեկ ոչ միտեղ չի գնա, ու դուք կապրեք չաղու բախտավոր ու սաղ կասեն, վաու, տեսեք ոնց կոկոլն ու կեկելը մեզ լիքը փողատեր սարքեցին։
Այդ որ Արայք Հարությունյան ասում էր պլաժներ եք ունենալու, չգիտեմ ինչ, էդ էր ավտոյով քշելով իջնելու եք Անտալիա լողալու, ովքեր իրան ձայն տվեցին։ Դուք հասկանում եք սրանց մտածելակերպ տողատակերը, որոնք ես սենց աննկուն կերպով ամեն օր բացատրում եի, բայց քանի որ դարավոր 5000-ամյա ազգը չի ուզում գյուղաքաղաքականության առումներով մտածի, ոչ էլ ընդունում է, որ ինչ որ մեկը իրան ասի, այդ ինչ որ մեկին անդադ պետք է անուններ կպցնեք, պիտակներ կպցնեք, այս է ճշմարտությունը, այս էլ իր շուրթերից գրված ճշմարտությունն է։ Ես շահ չունեմ, որպեսի Ադրբեջանը Հայաստանի շնորհած ճանապարհներով դուրս գա Եվրոպա, այս ուզում ինքը տանջվի, չերես Վրաստան մտնի, Վրաստանը խառնի իրար, Վրաստանը վայելի Ադրբեջանի հետ ունեցած իր մերձավոր հարաբերությունների ողջ բերկրանքը, որտեղ Ադրբեջանն ու Թուրքիան միաբանվում են արդեն Վրաստանի տարածքում, միասին են գործեր անում, ու վրացուն նեղում են ու կվերացնեն ի վերջո, ու պրինցիպի Վրաստանը մոնոէթնիկ չի եղել, ընդամենը 11%-ն է էթնիկ վրացի, ով է մնալու, Թիֆլիսի առևտրականները, բայց Վրաստան չկա չէ, տարածք չկա չէ, ահա կոմունիկացիոն շահերի այն կծիկը, որի փոխկապակցված գործնական կիրառումը կնպաստի տարածաշրջանի կայունացմանն ու զարգացմանը, այսինքն աննասուն Նիկոլ Փաշինյան, այսինքն ես դեբիլ, սաղիտ քթի ծառավ, այսինքն մակերեսային ձևի ու սենց տարավ սաղիտ, հետ գրություն, յանեմ շփոթությունից խուսափելու համար մի քանի արձանագրում կատարենք, երբ ասում ենք Հայաստանը ռուսամետ է, դա չի նշանակում, թե ռուսամետ է նաև Քոչարյանը, մատ լսեք էլի, մատ այս հիվանդին լսեք, մի քանի անգամ նշել ենք, որ Քոչարյանն ընդհանրապես որևէ հարցում չի ներկայացնում եւ չի կարող ներկայացնել Հայաստանի տեսակետը, այսինքն այն Քոչարյանը, որը նստում է բանակցության ու Ալիևի դեմքից, չգիտեմ, սախ, в общем, թթու է թափում, ու ինքը վախում է, նույնիսկ իր մարմնի լեզվով հանկարծ ինչ որ մոտ գտնվել Քոչարյանի աուրայի տարածքում, ինքը այնտեղ չկա։ Քոչարյանը, որ թուրք է խփել, առանց վախենալու, բանակցություններին, որ խոսացել անենց, որ Ալիևը տակն է արել, վախեցել է Քոչարյանի հետ հանդիպի, քեզնից չի վախեցել Նիկոլ, դու լավ տակը տարած նստել ես, այդ նկարը ես երեք դրել եմ հատուկ, ու երեք Ալիևը իր երկրի հեռուստատեսության, քո կիրթու գրագետ ընկերը, քո մասին լիքը անեկդոտներ էր պատմում, խնդալով, ձեռները օդ պարզելով, քեզ անվանելով այդ դեբիլը, այդ անասուն, այդ հայվանը, в общем, լիքը բառեր, քո վրա խնդալով, ու դու Քոչարյանին անուն ես դնում, որ Քոչարյանը չի կարող ներկայացնի Հայաստանի տեսակետ, սա նպատակաուղղված ձևով, իրենք ցանկացած լիդեր, ով թույլ չի տվել, ԱՄՆ, եւ ուրեմն Բրիտանիան, եւ ուրեմն Թուրքիան, մեղրից օգտվեն, դուրս գան կենտրոնական Ասիա, Չինաստանի խանգարեն եւ այլն, իրանք թիրախավորված այդ մարդկանց դեմ արշավներ են կազմակերպել, մինչեւ հիմա կազմակերպում են։ Ցանկացած խնդիր, իրանք սարքում են փղի չափ ու սարքում են այդ լվի չափ խնդիրը երկրում հեղաշրջում եւ քաոս ստեղծելու պատրվակ։ Էտա գունավոր հեղափոխությունը դա է նշանակում։ Քոչարյանը ընդհանրապես տեսակետ չի ներկայացնում։ Նա Հայաստանում ընդամենը կատարում է ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, երբեմն նաև Ռուսաստանի հանձնարարությունները։ Այս ինքն է չի հասկանում ինչ ասում, էլի։ ԱՄՆ հանձնարարում է մեղրին հանձնել, Քոչարյանը սկսում է հանձնման գործընթաց։ Երբեք նման բան չի եղել։ Երբեք։ Այսինքն դու հիմա ինքդ մեղրին հանձնում ես, բայց Քոչարյանն է մեղավոր։ Ռուսաստանը հանձնարարում է մեղրին չհանձնել, Քոչարյանը իդեմս դաշնակցության ընդդիմանում է մեղրին հանձնելու, Քոչարյանը իդեմս դաշնակցության, really? 2001-ին է սա գրված։ Այսինքն, երբ որ Պուտինը քեզ ասում է, որ ինքը անձնական ընկեր է համարում Ռոբերտ Քոչարյանին, նշանակում է Քոչարյանը պրոստը հանձնարարություն կատարող է։ Բա դու ինչ ես անում։ Ինչի է իգիլը նամազանում Շուշիի շիա մզկիթում։
Ինչի է ծայրահեղ սուննիտական իսլամի նամազը քո օրոք հնչում Շուշվա շիիտական մզկիթում, որը պարսիկներինն է։ Դու հասկանում ես այդ ինչը։ Դու հասկանում ես, որ դրա համար պարսիկը քեզ կարա գյուլլի ու աղջկաշի։ Դու մտածել ես այս խաղերը տալուց, երբ որ դու խաթարում ես Իրանի Իսլամական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, անվտանգության ողջ տեսլականը տարածաշրջանում, դու հասկանում ես, որ Բուջուրիկ Հայաստանը հայտնվում է իրանց թիրախում, որտեղ ինքն էլ իր ազգային անվտանգությունը պետք է պաշտպանի։ Դու այդ հաշվարկը չես արել, դու ի սկզբանե որոշել ես, որ Թուրքիան ու ԱՄՆ-ը միայն բացառապես հաղթարշավ կատարող պատերազմներ հաղթող ինչ որ այտենց ուժեր են։ Քոչարյանն ինքը Հայաստանի սեփական շահերի մասին պատկերացումների բացակայությամբ մարմնավորում է։ Ու սենց մի 7-8 հատ նախադասություն Քոչարյան, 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 Քոչարյան։ Այսինքն ինքը նախ ներկայացնում է մեր բնաջնջման թեզը, մեղրի ճանապարհը բացելով Արևմտյան Հայաստանի հանդեպ պահանջատիրությունից եւ ուրեմն ցեղասպանության զոհերի հանդեպ կատարված անարդարությունը վերականգնելու մեր իրավունքից զրկելով մեզ հանձնում է, ինքը դա ներկայացնում է որպես հրաշալի տնտեսական զարգացման հեռանկար, իրականում դա մեզ բերելու է թրքամետ ահաբեկիչների ուղակի թիրախի տակ, բնաջնջման ուղակի մոտիվացիաներով, բայց հետո շուռա տալիս ասում է Քոչարյանը։ Քանի որ Քոչարյանը վատն է, մենք պետքա Թուրքիային ներս թողնենք։ Քոչարյանը պատճառը, որ Թուրքիան չի կարում նորմալ ապրի մեր հետ։ Այս է լևոնիզմը։ Սա թուրքական ծառայությունների զարգացրած ծրագիր է։ Քայլ առ քայլ։ Ու քանի որ իրանց երկրում իրենք գիտեն, որ իրանց տարածքների 70%-ը իրավամբ պատկանում է այլ պետությունների, որոնց հետ իրենք սահմանակից են, եւ որի պատճառով այդ բոլոր սահմանակից երկրների հետ ունեն խնդիրներ, այդ բոլոր սահմանակից երկրների հետ իրանք ունեն խնդիրներ։ Իրենց երկրում իշխում է ռազմական դիկտատուրա։ Իրենց երկիրը երկիր պահելու համար պահանջվում է ծայրահեղական մուսուլման եղբայրների գաղափարախոսություն, որը այն հիմնական եւ միակ զենքն է, որով Թուրքիան պատրաստվում է մտնել Կենտրոնական Ասիա։ Թուրքիան եվրոպացի չէ, որ գա երկաթգիծ անցկացնի, քեզ վճարի ինչ-որ մի տուրք, հետո քեզ ժպտա, thank you goodbye ասի եւ գնա։ Թուրքը գալիս է որպեսի մնա, մնալուց ընդլայնում է տարածքը։ Դու ինչ ես ինձ ուրիշ թուրքի մասին հեքիաթ պատմում, եթե չկա այդ ուրիշ թուրքը, հերիք չի։ Մի հատ էլ ֆռում ասում ես, Թուրքը չի կարում խաղաղասեր լինի, այսենց ռազմական գեներալիտետով առաջնորդվող իրանց բոլոր անվտանգության որոշումները գեներալիտետ կա 9 հոգանոց կոմիտե, որ իրանք են որոշում։ Այդ 9-ից 5-ը բանակի գործող գեներալիտետը, այն մնացածն են քաղաքացիական։ 4-ը, այսինքն իրանք երբեք մեծամասնություն չեն կազմում։ Այսինքն մենք գործ չունենք քաղաքակիրթ ինչ-որ պետության հետ։ Այսինքն Սաուդական Արաբիան, Էմիրատներ, Իրաք, Սիրիա, որ հիմա սենց համախմբվում են ընդդեմ Թուրքիա, իրանք մի բան գիտեն, բայց Նիկոլը չգիտի։ Նիկոլը իրականացնում է 90-ականների Լևոնի թաց երազը։ Այդ ժամանակը էլի իգիլականներ կային, ուրիշ ձև էին կոչվում, իրան գտնվում էին Չեչնիայում։ Լևոնի համար մեծ ողբերգություն էր եղել, որ Պուտինը դադարեցրել էր Չեչնիայի պատերազմը եւ մաքրել էր տարածքը ծայրահեղականներից։ Բա ինչի՞ սրա մասին չես գրում։ Եվ Քոչարյանն էլ չի թույլ տա, չէ, որ իգիլականներ լինեն ողջ Անդրկովկասում, Վրաստան, Ադրբեջանն էլ հետ է, իրա գործոնը, նշանակում է ոչ մի իգիլական ընդ չի լինելու։ Քոչարյանի վարած քաղաքականությունը, եթե այն վերցանենք, հետևյալն է. Հայաստանը շահեր չունի, շահեր ունեն ուրիշները, եւ մենք պետք է ընտրենք, թե ում շահերին ենք ծառայում։ Անասուն ես դու։
Ավելի ուշ ի հայտ եկավ կոմպլիմենտարիզմը, որ ըստ էության նշանակում է, որ Հայաստանը պատրաստ է միաժամանակ ծառայել բոլորի շահերին։ Այսինքն դու ասում ես, մենք միայն իրականացնենք թուրք-ամերիկյան ծրագրերի իրականացում, ռուսին հանենք, պարսիկին հանենք, որովհետև թուրքը պետք է մտնի կենտրոնական Ասիա, ու այդ հավասարման մեջ դու մտածում ես, որ հայը ողջ է մնալու, այն ինչ որ արցախցու գլխին եկավ, գյումրեցու եւ երևանցու գլխին չի գալու, այսինքն այդ 80 միլիոն թուրքյան մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ, հա, ընդ որում երբ որ նշեցի, որ Էրդողանը պատրաստվում է 15 միլիարդանոց առևտրային շրջանառություն սահմանել այդ երկաթգծով Բաքվի հետ։ Նա ասել է, որ ինքը այս ծրագիրը իրականացնելու է մինչև 2023 թիվը։ 2023-ին, երբ որ ինքը Լոզանի համաձայնագիրը վերանայել է տալու միջազգային հանրությանը, այդ իսկ պատճառով Կիպրոսել է ներխուժում, Արևելյան միջերկրական եւ Հունաստանել է ներխուժում, ինքը մինչև 2023-ն է սա անելու, դե ֆակտո փորձելու է սաղ տարածքները Իրանով անի, որպեսզի ոչ ոք, ոչ մի տարածքային խնդիր չներկայացնի, այսինքն Հայաստանը լավագույն դեպքում, եթե հայեր մնան այնտեղ, ինքը դառնում է թուրքական վիլայետ։ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը վարել են այն քաղաքականությունը, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը լինեն երկու անկախ հայկական հանրապետություններ, ունենան իրենց ինքնորոշումը, իրենց ռազմավարությունը կարգավորելիս եւ համակարգելով բնականաբար դաշնակցության հետ, որովհետեւ դաշնակցությունն է Սփյուռքի օջախների պահանջատիրության թիվ 1 ներկայացուցիչը, հա, եւ հայ ազգային կոմիտեներն են այդ շահերի ներկայացուցիչները, իրենք ձեռնամուխ լինեն կանխելու Թուրքիայի կողմից 2023-ին իրականացվող այդ ծրագրի կատարումը իրագործումը Հայաստանում, որպեսզի մենք ողջ մնանք, ջարդվի Թուրքիան, մենք ողջ մնանք եւ ստանանք ավելի մեծ տարածքներ։ Քանի դեռ պաշտպանության մեր պահանջատիրության հարցը լուծված չի, մենք չենք կարող որևէ գործարքի գնալ որևէ թուրքի հետ։ Այդ իսկ պատճառով Շուշիի մզկիթը պատրաստվել է պարսիկների հետ համագործակցելու, դա շիիտական մզկիթ է, շիիտական մզկիթում չպետք է հնչի սուննիտական, վահաբիստական որևէ բան, երեք Իրանը ահազանգ էր բարձրացրել ուղակի։ Շիաների թիվը Ադրբեջանում պակասել է, քանի որ սուննիտական Էրդողանյան իշխանությունը համագործակցելով հատկապես Ալիևի կնգա կլանի հետ, ինքը պարտադրել է սուննիզմը այդ երկրի բնիկների վրա, որոնք իրականում շիաներ են եւ ավելի պարսկամետ են, քան թրքամետ են։ Որտեւ կա մուսուլման եղբայրների գաղափարախոսություն։ Մեկ վարքյան անգամ չկասկածեք, որ Թուրքիան կգործածի Իրանի դեմ հարձակման դեպքում։ Եվ նույն այդ երանդով, որ նրանք մեր եկեղեցիներն են ավիրում, իրենք ավիրում են շիաներին։ Թուրքական ահաբեկչական խմբերը Սիրիայում գլխատել են շիա հոգևորականների, բնաջնջել են շիա համայնքների, նույնը կատարել են Իրաքում, եւ Ամերիկան ոչինչ չի արել, որտեւ իր համար շիան հավասարազոր է Իրանին, եւ եթե նրա համար Իրանը հակառակորդ է, ուրեմն թող մեռնեն։ Եվ մերցնողը Թուրքն է, ես շիաների եւ ուղղափառների գաղափարախոսության միջև համընկնումները մարգարեության էսկատոլոգիայի առումով ներկայացրել եմ մի քանի այսպես շատ խորացված լայվերով։ Թուրքիան ձեռնամուխ է մինչ 2023 ներկայանալ աշխարհին մի նոր քարտեզով։ Քարտեզ, որի մեջ թե Իրանից կա հողատարածք, թե Իրաքից կա, թե Սիրիայից, թե Լիբանանից, Հունաստան, Կիպրոս, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Այս հիմար տախտուկ հոդվածը, որ սա գրել է Երևանի գեղցի քաղաքենիների համար, որ իր համար դմդմփու են գոռացել։ Դուք հասկացել եք, որ Թուրքիան ուր մտնում է, ինքը այնտեղից դուրս չի գալիս։ Եթե ես ռուսի եւ պարսիկի հետ եմ գործում, ես մնում եմ հայ քրիստոնյա։ Եվ այդ 7 շրջանները ապահովում էին կարևորագույն ռազմավարական
պաշտպանական կարելի ասել չինական Պարիսպ, որը եւ կերտել էին թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, թե Վիտալի Բալասանյանի, թե Լևոն Մնացականյանի, թե Արշավիր Ղարամյանի, թե Սամվել Կարապետյան գեներալները, այս բոլոր գեներալիտետը ռազմավարական նշանակության եւ նորմալ չի են ազգը, որը չի ուզում իր պատմական հողերը հետ բերի, նորմալ չի են ազգը, որը չի ուզում իր պատմական հողերի վրա կերտի պետություն։ Ամբողջը մերձավոր արևելքում ձեռնամուխ են այդ ծրագրով իրենց պետականությունը սահմանելու գործընթացներին։ Իսրայելը վերցնեք, Լիբանանը վերցնեք, Պաղեստինը վերցնեք, Իրաքը վերցնեք, Թուրքիան վերցնեք, Հորդանանը վերցնեք, նույն Քաթարը այդ պուճու, նույն Օմանը, Իրանը, բոլորը էդ է։ Մենակ այդ ձևով է լուծվում այդ հարցը։ Չունես տարածք, դու չկաս։ Եվ դու պարկում ես նենց, որ քովրով սաղ անցնեն, այդ սաղ անցնելու են։ Ու դու չես կար ասես Քոչարյանն է մեղավոր։ Սերգոն, որ լավ չի ապրում, Քոչարյանն է մեղավոր։ Բացեցիք։ Այս էր իմ առաջին լայվերից մեկը, որ արել էի, այդ Կարպիս Փաշոյանը գրել էր սա, Թուրքիայի Ադրբեջանի այդ սահմանը կբացվի, կսկսենք աշխատել, մեզ սփյուռք պետք չի։ Ինչի սփյուռք պետք չէ, ինչի սփյուռքի նախարարություն պետք չի, ինչի մշակույթի նախարարություն պետք չի, որտեվ քո մշակութային ժառանգությանը քո սփյուռքի հետ կապը պահպանելով դու ներկայացնում ես քո պահանջատիրական գործը, քեյսը, միջազգային հանրությանը։ Դու ներկայացնում ես ինչու է քեզ հարկավոր Արցախյան հանրապետությունը։ Ինչպես որ Կիպրացին ներկայացնում է ինչու իրեն պետք իր Կիպրական հանրապետությունը։ Ազգերի ինքնորոշման իրավունքը ոչ ոք չի փոխել։ Եվ երբ որ դու հող ես տալիս, դու չես կարող տնտեսական բարգավաճման մասին առհասարակ խոսել։ Դու տնտեսական բարգավաճում կարող ես ունենալ, եթե դու հող չես տալիս։ Եթե դու ինչ-որ մեկի համար գլխացավ ես ստեղծում, ստիպում ես հաշվի նստել քեզ հետ։ Եթե դու քո տան եղած չեղածը հանես տաս քո հարևանին, դրանից իր հարգանքը քո առջև չի բարձրանալու։ Քո հարևանը ասելու է, դե եթե այս ամեն ինչը տվել է, տան բանալիներն էլ այնց տվել, ուզած ժամանակ կմտնեմ, իր խոհանոցում հաց կուտեմ, իր ննջարանում կգնամ կքնեմ։ Իր տան իրերից ինչ դուրս գալիս է կվերցնեմ, ինչ դուրս չի գալիս կջարդեմ։ Ու ժողովուրդը նստած այս թույն ու թարախն է ուտում, նախքին, չգիտեմ ինչ որ կազանի փաստա թուղթը հանել ես կոմենկում, դու ինչ ես հասկանում բանակցություններից, դու ինչ ես հասկանում բանակցային խորամանկ տակտիկաներից, ռազմավարություններից, դու ինչ ես հասկանում, այդ դեպիլ ես հոդված գրողը սենց, ինքը ինչ է առհասարակ հասկանում։ Բա սենց կլինի ազգը գնա, ամենադեպիլի հետևից, գնա կամավոր մտնեք յաթաղանի տակ, բա սենց բան կլինի ժողովուրդ ջան։ Էսա անում Նիկոլը, էսա իր այս գրածն է, հոդվածն էլ կկցեմ, նայեք, տարածեք եւ բացատրեք։ Իմ լայվերը երկար են, որովհետեւ դավադրությունը մեծ է։ 2000 թվականից։ Եվ երբ որ գյուլենիստական հեղաշրջումից հետո 2016-ի դատական գործերով լսումներով, երբ որ Էրդողանը ամբողջովին ռեպրեսիաների էր ենթարկում բոլոր առաջադեմ թուրքերին, որոնք ցավոք սրտի այդքան էլ մեծամասնություն չեն Թուրքիայում, իսկ Հայաստանում առաջադեմ հասարակությունը միշտ է մեծամասնություն, որտեղ մենք քրիստոնյա ազգ ենք, մուսուլման եղբայրների գորժ գայլերի չգիտեմ ինչեր չենք։ Այնտեղ ուրեմն պատահաբար զինվորական դատախազության կողմից հանրայնացված դոկումենտների մեջ կար այն ծրագիրը, որը դեռևս պատրաստված է եղել 2001 թվականից, 2001 հետո հղկվել է 2003-ին, հետո հղկվել է 2014-ին։ Եվ 2016-ի Սորոսի ծռերի ապստամբության ժամանակ ծրագիր է եղել, որ այնտեղ էլ գյուլենիզմը արդեն արմատացած կլինի ու ընդեղից կմտնեն Գյումրի։ Ու Հայաստանում իշխելուց կլինեն ահաբեկիչները, այտենց կմիանան, Արագի մեջ կբարձրանան Հյուսիսային Կովկաս։ Դա է եղել գյուլենիստական ամերիկյան ծրագիրը։ Դրա համար ռուսը չի թողել, որ գյուլենիզմը իրականանա։ Եղել է ծրագիր, ինչպես ներխուժել Հայաստան եւ գրավել այն։ Եղել է ծրագիր, ինչպես ներխուժել Հունաստան եւ գրավել այն։ Բայց եթե ես համեմատեմ ինչպես է դրան դիմակայում Հունաստանի իշխանությունը եւ ինչպես է դիմակայում Հայաստանի Թավիշը, կատաստրոֆիկ է, որտեւ հայկականի դեպքում ինքը ասում է, արի ինձ կեր, արի ինձ սպանի, արի ինձ տեղահանարը, արի եկեղեցիներս վերց, ինչ ուզում ես արա, հանուն մի հատ երկաթ գծի։
թուրքական ծրագիրը եղել է The plan of invasion of Armenia ու այս թավիշը այն տրոյական ձինը որը բերել մցրել են դուք ընդունել եք դա որպես դորիացիների նվեր ու դուք բացել եք ու դուշմանի ձորքը հանձինս 89 հոկանոց ազգային ժողով եզի հայվանների ու այն Տիգրան Ավինյանը որի մահացույում վերանգած իրանք սաղ դավաճան են ով որ Ռոբերտ Քոչյանի դեմ գործը հարուցել սարքել սաղ դավաճան եք ես ձեր հետ կերած հացին սենց ասեմ Աստված այդ ոնց դուք հարամել եք այդ հացը, Աստված այդ ձեր հարամիության արժեքով, ամեն հայ զոհված զինվորի, արյան ամեն կաթիլի արժեքով, ձեզ արժանացնի այն դժողքի ամենաստորին մակարդակին։ Ես ամաչում եմ, որ ես ձեզնից որևէ մեկի երբևէ իմացել եմ, Աստված ազատի իմ ազգը ձեր տեսակից։ Ուստեղ ոչ մեկ չի գալիս հանուն իշխանության, այդ մենակ դուք եք եկել հանուն իշխանության։ Սաղ մերն են, դուք մնաք յանում թե Գյումրի Երևան ինչ-որ խանության պես, ու դուք ապրեք իբրև թե իշխանիկներ վիլայեթների։ Չի լինելու դա, ոչ ոք ձեզ թույլ չի տալու։ Այս սրատ ենք դուրս եկել, դուք իշխանություն ասելով, Թուրքի տակ պարկած հարճ եք ձեզ պատկերացրել ու դրանից լավ եք ձեզ զգացել։ Մենք հիմա դուրս են գալիս հանուն հայրենիքի ու ոչ մեկ իշխանություն չի ուզում։ Հիմա երկիրը փրկելու, երկրի սահմանները ազատագրելու, ձեր նման անասունների բերանները հավիտյանս հավիտենից կողպելու խնդիր է դրված։ Որտեվ դուք ցեղասպանություն հերքողներ եք, դուք պահանջատիրություն իրականացնելուն անընդունակ եք, մենք Թուրքիա ունենք քարտեզից ջնջելու, մենք Ադրբեջան ունենք ծնկի բերելու, մենք Հայաստան ու Արցախ չունենք թշնամուն տալու, դրա համար ենք մենք հիմա ոտքի կանգնում, ու յուրաքանչյուր ոքով հայ է, Սփյուռքում եք գտնվում, Ռուսաստանում եք, ԱՄՆ-ում եք, չգիտեմ որտեղ եք, կանգնեք պաշտպան ձեր հայրենիքին, Որովհետև ճանապարհը դեպի Նիկոլա Թավիշյան դժոխք կառուցված է բարի հավակնություններից, մի հատ պոեզի գից, որը ձեզ սաղից սարքելու է չաղ, բախտավոր ու հարուստ։ Այսքանը, մերսի, լայվս մեկնաբանեք, քննարկեք, ինչ ուզում եք արեք, բայց բացատրեք բոլորին, խնդրում եմ։ Հաջողություն ձեզ։ Մամ յանակ նայենք ցույցում ինչ է կատարվում, բայ։